Եվ թողարկման ավարտին տաղավարում զրուցենք Գևորգյան Պարարվեստի Ակադեմիայի ղեկավար Վարդան Գևորգյանի հետ։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի ձեզ։ Միանգամից անդրադառնանք Գևորգյան Պարարվեստի Ակադեմիայի պատմությանը 20-ամյա գործունեությանը։ 20 տարի առաջ ինչպես ծնվեց գաղափարը եւ այս 20 տարիների ընթացքում ինչպես կարողացաք ձևավորել այս Պարարվեստի ամբողջ այս ակադեմիան։ Մեր պարախումբը ստեղծվեց 95 թվականին Լոս Անջելեսում եւ արդեն այսօր 20-ամյակն ենք տոնում։ Ինչ ասեմ, այդ 20 տարիների ընթացքում հրաշալի ելույթներ ենք ունեցել, հրաշալի մեր տարեդարձներն ենք կատարել, 10-ամյակ, 15-ամյակ եւ ինչն է խորհրդանշական, որ առաջին անգամ պետք է տոնենք հայրենիքում մեր 20-ամյա մեծ համերգը եւ աշնանը նոր Լոս Անջելեսում։ Եվ ամենամեծ հպարտությունը այն է, որ կարողացել ենք մեծ քանակությամբ պատվիրակություն ստեղծել եւ այցելել մայր հայրենիք եւ այն էլ այս տարվա, այսինքն ցեղասպանության 100-ամյակի տարելիցի հետ կապված, որովհետեւ Սփյուռքից բերել 90 երեխա բարձրացնել ազգային օպերայի բեմ եւ ապրել ցեղասպանության նվիրված պար, դա իրենց հիշողությունների մեջ տարբեր է լինելու։ Բացի նրանից 250 հոգի ժողովուրդ կա այսօր հետներս եւ արդեն մի քանի օր մենք հայրենիքում ենք եւ բոլորը չեք պատկերացնի ինչ վերաբերմունք ունեն մարտի կան առաջի անգամ են եւ մի խոսքով անընդհատ շնորհակալ ենք, շնորհակալ ենք եւ մի քիչ ոգևորություն կա մեր մեջ, որովհետեւ պատճառ ենք դարձել եւ Պարարվեստի եւ երեխաներին հայրենիք բերելու եւ այդ պատվիրակությանը այսպես լավ ձևով ներկայացնելու հայրենիքը։ Եվ անպայման մեր խորին շնորհակալությունը Հայաստանի ազգային պարվեստի միությանը, որը որոնց միջոցով արդեն 4-րդ անգամ կայանում է մեր հայաստանյան շրջագայությունները։ Իհարկե նաև խորին շնորհակալություն Սփյուռքի նախարարությանը, Տիկին Հրանտ Հակոբյանին, որովհետև միշտ նեցուկ է, միշտ դրական արձագանքով է վերաբերվում դեպի մեզ, եւ դա գիտեք ոգևորիչ է, որովհետև Սփյուռքում երբ որ աշխատում ես, կարծես ուզում ես, որ խոսքդ, գործդ գնահատող լինի, արժևորող լինի։ Իսկ այդ օղակը մեզ հավաքում է, հավաքում է եւ տրամադրություն է ստեղծում հայրենիք գալ, այսինքն այդ տակությունը հայրենիքից գալ եւ լավ հուշերով վերադառնալ։ Այդ նույն ոգևորվածությունն այս պահին դուք նաեւ փոխանցեցիք ինձ եւ նաեւ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Ասում են օվկիանոսից այն կողմ կարծես թե բարքերը փոխվում են եւ մարդիկ հեռանում են իրենց արմատներից, բայց կարծում եմ, որ հենց այս ակադեմիան եւս մեկ անգամ փաստում է, որ յուրաքանչյուրը ամուր կպած է իր արմատներին, հատկապես եթե դա հայ է։ Կխնդրեի ներկայացնեիք հենց ձեր Պարարվեստի ակադեմիայի շրջանակներում ինչ բարեր եք բոլոր աշակերտներին առաջարկում, հայկական ազատագրական ազգային երկպար, հա։ Մեր ոճը տարբեր պարեր են, այսինքն ոչ միայն հայկականը, միջազգային պարեր ենք սովորացնում, դե պարզ է, հիմքը դրված է, այսինքն հայկականի վրա։ Եվ չեք պատկերացնի այդ երեխաների ոգևորությունը, երբ որ այցելում են մեր պարախում, եւ ոչ միայն մեր, բոլոր պարախմբերը մեծ գործ են անում։ Իմ խորին շնորհակալություն իմ ընկերներին, իմ կոլեգաներին, որովհետեւ այնտեղ աշխատել այնտեղի երեխաների հետ եւ ստանալ հայկական ոգի, դա կատակ չէ, եւ դա ստանում ենք։ Եվ այնտեղ ունենում ենք Պարարվեստի փառատոններ, մի խոսքով ամեն ինչ երում վիճակում է արվեստը, նամանամատ Պարարվեստը, եւ բոլորը այցելում են եւ հայրենիք։ Եվ ի՞նչն է կարեւոր, որ այդ պարերի միջոցով իրենք ուզեն չուզեն կապնվում են երաժշտությանը, մշակույթին, այսինքն Ամերիկայի հայ երեխան, երբ որ հեյ է գոռում, չէ, այսինքն դա հենց այնպես չի, իր մեջ ուրիշ բան կա, զուռնայի տակ հայրենիք է երգում, այսինքն այդ ամենի չհավաքվում դառնում է մի կոլորիտ, որը որպես ղեկավարներ մենք հպարտանում ենք, այսինքն եւ նամանամատ այս այցելությունների կամ համերգային այսպես ակտիվ շրջանակի մեջ դա շատ շատ դեր է խաղում։ Շատ դիպուկ նշեցիք, երբ Ամերիկայում ծնված հայը հեյ է գոչում հայրենիքից հեռու, իսկ հայրենիք գալով ինչ զգացողություններ են արտանում նրանց։ Գիտեք, շատ կարևոր է, թե ինչպես ներկայացնես հայրենիքը, շատ շատ կարևոր է, որովհետև այդպեսի երկիր չկա, որ չունենա իր լավն ու վատ կողմերը, բայց մորը չեն քննադատում, գիտեք, հիմա էստեղ ենք եւ առաջի անգամ չէ, եւ ամեն մի երեխայի մի խաչ, որ ինքը գնում է, չէ, դա գիտեք ինչ ոգևորության տանում է այնտեղ։ Կարևորը ինքը լավ մարդ է ձևավորվում, իր հայրենիքի շունչը դրական պետք է ազդի հետագա իր մարդ լինելու մեջ, երբ որ մարդ չկարողանա զգալ իր ազգի ջերմությունը, ով է ինքը, ուր գնաց, որ քարին ձեր տվեց, արդեն ինքը կռոբոտացվի, իսկ այդ առումով հրաշք են մեր երեխաները եւ մեր հայրենիքն է հրաշք, ամեն տեղ ամեն ինչ հասկանալի է, բայց դրսի էկողներին պետք է լավ ձևով, այսինքն այդ ներարկես այդ ներվը, եւ դա անպայման իր արդյունքը հետո պիտի տա էլի օգուտ դեպի հայրենիքին։
Հավելյանական այս է այս տարի 20-րդ տարեդարձն դուք նշելու ձեր ակադեմիայի եւ բնականաբար մեծ համերգ է լինելու։ Կխնդրեի ներկայացնեիք համերգի մասին, ինչ համարներ են ներկայացվելու, 250 մասնակից ունենք համերգին։ 250 հոգի ընդհանուր պատվիրակությունն է, 90 երեխա այսօր բեմ ենք բարձրացնելու։ Գիտեք, 90 պարող բերել Ամերիկայից հանել ազգային օպերայի բեմահարթակ մի քիչ հեշտ չէ։ Այսինքն մասնագիտության առումով ես շատ ոգևորված եմ, որովհետև մեր գործը պետք է ավելի շատ ձևով ներկայացնենք հանդիսատեսին։ Այդ քանակը ունի նաև իր որակը եւ իր տեսքը մեր համերգային։ Եվ իհարկե բազմազան ծրագիր է եւ հայկական եւ Բերդ ու Քոչարյով, բայց ամենակարևորը ուզում եմ շեշտը դնել ցեղասպանության նվիրված, այսպես մեծ խորեգրաֆիկ պատկեր ունենք 30 ռոպեանոց, որը շատ կարևոր է այս տարի հայրենիքում այդ երեխաների մասնակցությամբ ցուցադրել ժողովրդին։ Այսինքն իրենք պետք է ցույց տան իրենց վերաբերմունքը այդ հարցին, իրենց պարով։ Եվ որ այստեղ են կատարելու, դա մի ուրիշ նշանակություն ունի։ Հայաստանում մեկ համերգ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում եւս մեկն է լինելու։ Կխնդրեի ներկայացնեիք, երբ, որտեղ։ Այս անգամ նաև ինչ է, որ գնում ենք Լեռնային Ղարաբաղ։ Երբեք չենք եղել, 4 անգամ եկել ենք, բայց չենք եղել։ Ես ինքս դեռ երբեք առիթ չի եղել այնտեղ լինելու, բայց շատ ենք լսել, որ հրաշալի վայր է, եւ նաև պատվիրակության ոգևորությունը կա, որ ինչ լավ է, որ պետք է այցելենք եւ տեսնենք։ Դե Ղարաբաղը մի ուրիշ խորհրդանիշ էլ ունի մեզ համար, գիտեք, այսինքն կարծես դարձել է մեր ցավոտ կետը, այսինքն պայքարի կետը, մտածմունքի կետը, եւ պատվիրակությունը լինելու է այնտեղ, եւ հրապարակում պետք է ունենանք հրաշալի ելույթ, եւ այդ ոգևորությունը ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ ներվ է ստեղծելու տուն գնալուց մեր երեխաների եւ ծնողների եւ բոլորի մոտ, որովհետեւ մեր հողն է, մեր հայրենիքն է, այդքան հերվից գալ եւ այդ մթնոլորտի մեջ ցույց տալ քո արվեստը, քո շունչը, քո սերը դեպի հայրենիքը, դա կարևոր բաներ են, որ չես կարող հենց այնպես կողքով անցնել։ Սա միայն շրջագայություն չէ, ուզում եմ ասեմ, էլի։ Եվ ուրախ ենք, որ բոլոր դռները բաց են մեր առջև, բոլոր ինստանցիաներում մեզ օգնում են, այսինքն արեք ինչ ուզում եք, ինչ եք ուզում, ինչով կարող ենք ձեզ օգնել, եւ Ղարաբաղում, ես Սփյուռքի նախարարությունը, եւ Պարավեստի միությունը, եւ դրա արդյունքում կայանում է մի հրաշալի շրջագայություն այս օրերին, որը ոգևորություն է առաջացնում։ Եվ ասում եք, անգամ շնորհակալություն ձեզ մեր հրավերն ընդունելու համար եւ հաջողություն։ Ինչպես նա որ տաղավարում ենք զրուցում էինք Գևորգյան Պարարվեստի Ակադեմիայի ղեկավար Վարդան Գևորգյանի հետ։